Տարիներ առաջ Հնդկաստանի մայրաքաղաք Դելիի էլեկտրացանցերը խափանվեցին այնպես, որ ամբողջ քաղաքը զրկվեց լուսավորությունից։ Տեղի մասնագետները մեծ ջանքեր գործադրեցին, որպեսզի կարողանան խափանումը վերացնել։ Ոչինչ չստացվեց, այնքան էր մեծ ու մասշտաբային այս խափանումը, որ ստիպված եղան, քանի որ ամեն այդ իրենց ապարատուրան ճապոնական էր, կանչել ճապոնիայից մասնագետներ։ Նրանք շտապեցին, հասան, երկար ուսումնասիրություններից հետո հայտնաբերեցին թերությունը, ուղղակի մի շատ կարևոր առանցքային սարքավորման մեջ և մի շատ կարևոր առանցքային դետալ հեռացել էր կոնտակտից և չէր միանում։ Հայտնաբերեցին, մի մուրջ ուզեցին, այդ մուրջով այդ կարևոր սարքին մեկ հարված հասցրեցին, կարևոր դետալը տեղից պոկվեց, երևի մագնիսական այդ դաշտի ազդեցության տակ հեռացել էր ու չէր վերադարձել։ Վերադարձավ իր տեղը և Դելին լուսավորվեց։ Ճապոնացիները իրենց այդ ծառայության համար պահանջեցին 1 միլիոն $1. Շատ զարմանալի էր Հնդկաստանի համար, թե ինչու, ես այս պատմությունը մի հինդուսից եմ լսել, այնպես որ չեմ հորինել, ինչու $1,100,000 չէ, $1,100,000 չէ, որ $1,000,000 ճապոնացիները բացատրում են, $1,000,000-ը թերությունը բացահայտելու համար, $1,000,000-ը մեկ հարված մուրջով հասցնելու համար։ Սիրելի իմ քույրեր, սիրելի իմ եղբայրներ, ես ուզում եմ հասկանաք, ես շուլուխանելու ժամանակ չունեմ, իսկապես շուլուխանելու ժամանակ չունեմ, ուզում եմ հասկանանք, ամենագլխավոր բանն այն է կյանքում, որ գտնենք պրոբլեմը, երբ որ բացահայտվեց պրոբլեմը, պրոբլեմ բացահայտելը 1,000,000 անգամ ավելի թանկ է երբեմն, քան այդ պրոբլեմը լուծելը։ Իհարկե, բոլոր դեպքերում չի, որ այդպեսը, համենայն դեպս բժշկության մեջ է, բժիշկները կպնդեն, որ հետազոտությունը կամ ճիշտ ախտորոշումը դա մեծագույն մասն է բժշկության, որովհետև գիտենք նաև, որ շատ վատ և ողբերգական հետևանքներ են լինում ոչ ճիշտ ախտորոշելու պատճառով։ Մեզ համար, որպես քրիստոնյաներ, մեր կյանքում ամենագլխավորը ճիշտ տեղը գտնելն է, որ դրանից հետո հարված ենք այդ ճիշտ տեղին, հատկապես քարոզիչների համար, տանուլ տված շատ քարոզիչների մեծ սխալը, բաց թողումը, ողբերգությունը լինում է այն, որ ճիշտ տեղը չբացահայտած, հարվածում են ու հարվածում, նորից ու նորից, մոլորության մեջ ընկնելով իրենք էլ, մոլորության մեջ կցելով իրենց լսողներին էլ։ Դրա համար Պողոսը Տիմոթեոսին գրում էր, որ շատ լուրջ վերաբերվես այդ խոսքերին, որ կարողանաս ապրեցնել քեզ էլ, քեզ լսողներին էլ։ Ամեն։ Հիմա, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես այսօր իմ կարծիքով մի այդպիսի կարևորագույն կետի մասին պետք է խոսեմ, որովհետև որքան է ուժեղ քո հարվածը, ոչ մի արդյունք չի տա, եթե դու այդ հարվածը չիչացնես ճիշտ տեղին։ Մի մարդ ասում էր, որքան էլ մեծ լինի հրանոթի, արձակած, արկի, ուժը, եթե նա թիրախից վերև է, այդ ոչ մի օգուտ չի կարող բերել։ Կարևորը թիրախն է։ Մեր կյանքի գլխավոր թիրախների մասին մենք պիտի տեղեկանանք։
Եվ չտա Աստված, որ մեր ուժը եւ էներգիան ծախսենք սխալ թիրախների ուղղվելու եւ նրանց խոցելու համար։ Եվ քիչ չի, որ դա պատահում է։ Մատթեոսի ավետարան 7-րդ գլխի 13-14 համարներում Հիսուսն ասում էր. «Նեղ դռնով ներս մտեք, որովհետև լայն է դուռը, ընդարձակ ճանապարհը, որ դեպի կորուստ է տանում, և շատերն են նրանով գնացողները, քանզի նեղ է դուռը և նեղվածք ճանապարհը, որ դեպի կյանք է տանում, և քչերն են նրան գտնողները»։ Ես այսօր քչերի ճանապարհի մասին պիտի խոսեմ։ Որ ճանապարհի մեջ ես, դու ինքդ պետք է որոշես, դու ինքդ պիտի որոշես, թե որ ճանապարհն ես ընտրել և այդ քչերի ճանապարհի մասին։ Եվ դրա համար ուզում եմ, եթե գրքեր ունեք, այս տեղը բացեք, Երկ-Երկոց, 8-րդ գլուխ, վերջի գլուխնա, և մի քանի համար այստեղից պետք է կարդանք, և կարծում եմ այստեղ կա շատ մեծ գանձեր, որոնցից մի մասին, մի փոքր մասին, մի գուցե մակերեսում եղածին, մեզ համար հասկանալի դարձածին, կամ մեր պատկերացմամբ հասկանալի դարձածի մասին խոսենք։ 5-րդ խոսքը, սա ով է, որ վեր է գալիս անապատիցը կրտնած իր սիրելիի վրա։ Սա ով է, սա ով է, որ գալիս է անապատից կրտնած իր սիրելիի վրա։ Ալելույա, փառք Տիրոջը։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես այսօր երկու անապատի մասին պետք է խոսեմ։ Մեկը որպես աշխարհը որպես անապատ, և երկրորդը մեր կյանքում հանդիպած դիպվածները, մեզ հանդիպած անսպասելի ցավերը, փորձանքները և ուրիշ բաները որպես անապատ։ Եվ մենք որպես քրիստոնյաներ այդ մեր անապատում ինչ ենք անում և ինչպես ենք դուրս գալիս մեր անապատից։ Իհարկե բոլորս գիտենք, որ Երկ-Երկոց գիրքը հատուկ պոետական կերպարներով է պատմում Քրիստոս Փեսայի և հարս եկեղեցու մասին, Քրիստոսի և եկեղեցու մասին, գիտենք, այսինքն իմ և քո մասին հատուկ կերպարներով է պատմում։ Եվ փառք Տիրոջը այս գրքի համար, որ կա այս գիրքը նաև Աստվածաշնչի մեջ, հիմա ինչ որ մեկը իր անապատում է, ինչ որ մեկը հոգնած, ուժասպար, անգամ ինքնուրույն տեղաշարժվել չկարողացող, բայց հնարավորություն ունի, եթե իհարկե սիրեկան ունի, եթե գիտի, որ այդ սիրեկանը հավատարիմ է, կրտնել նրա վրա, քցել նրա գիրկը, մենք երկում էինք, մեզ վերցրու քո գիրկը, ուզում ենք լինել քո գրկում։ Եվ ահա, այդ մարդիկ ունեն հնարավորություն բերկրանքով, երախտագիտությունով իրենց սիրեկանին կրտնած դուրս գալ իրենց անապատից։ Անապատը հատկապես քրիստոնյաների համար հավերժական կամ երկարատև բնակության համար չեն, դրանք այդ նեղ ճանապարհի մի հատվածն են։ Նեղ ճանապարհի մեջ չկա անապատ, նեղ ճանապարհի մեջ չկա արտասունքի հովիտ, նեղ ճանապարհի մեջ չկա այն ամեն անցանկալի բաները, որ մենք չենք ուզում, որ մեզ հանդիպի, բայց նրանք կան այդ նեղ ճանապարհի մեջ։ Մեր բոլորի կյանքը մի մասնիկն է եկեղեցու, որովհետև մենք ինքներս մեկ անգամ և մեկ ընդմիշտ որոշել ենք մեր կյանքը նվիրել Աստծուն, մենք ինքներս որոշել ենք մեկ անգամ և մեկ ընդմիշտ տնկվել Տիրոջ տան մեջ, իսկ ծառերը հաճախ չեն տեղափոխվում և ընդհանրապես ծառերը, հասուն ծառերը տեղից տեղ չեն տեղաշարժվում։ Ես իմ արմատները շատ խորն եմ գցել Տիրոջ տան մեջ, և ոչ մի քամ ինձ չի կարող Տիրոջ տնից արմատախիլ անել։
Քրիստոսի ամեն ճշմարիտ աշակերտ, նվիրված հետևորդ, անցնում է այդ ճանապարով, անպայման, ինչ որ ժամանակ հանդիպում է այդ անապատին։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ուզում եմ բոլորիդ ասեմ, անապատը ողբերգությունը չի, ողբերգությունը անապատի մեջ մենակ հայտնվելն է։ Անապատ ունենում են բոլորը, ունեցել են կամ ունենալու են, ոմանք շատ երկար իրենց ճանապարհը հատվածում են անցնում անապատով, ոմանք ավելի կարճ, բայց անհնար է կնոջից ծնվածը, հողեղենը չունենա այդ անապատը իր կյանքում, անհնար է ուղղակի։ Եվ գիտեք, ուզում եմ ձեզ ասեմ, երբեմն այնքան ենք հոգնում, այնքան ենք հոգնում, այն որպես կյանքը հարթություն ներկայացնող պատգամներից, երբ որ կյանքը այդքան անհարթ է, կյանքը ուղղակի շատ անհարթություն ունի, եւ մենք լսում ենք, թե ամեն ինչ պետք է հարթ լինի, ինչպես կարող է հարթ լինի։ Հարթ կլիներ, եթե մեղքը չլիներ, հարթ կլինի, եթե մենք մի օր հայտնվենք այնտեղ, որտեղ այլևս մեղք չկա ու անարդարություն չկա, չկա պայքար ու պատերազմ, չկա արցունք ու ցավ, այո կհանդիպենք այդ հարթությանը, բայց այսօր դեռ մենք այստեղ ենք։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եթե ես ինչ որ տեսարան եմ նկարագրում եւ եթե տեսարանը շատ ուրախ պատկեր չի, դրա նպատակը մեկն է, որ ցույց տամ ինչպես դուրս կանք այդտեղից, դրա նպատակը մեկն է, որ բոլորս հասկանանք, սա բնական օրինաչափ երևույթ է մեր կյանքին, թե ուղղակի ինչ որ սխալ թյուրիմացություն է կամ պատահականություն է, որ հանդիպել է մեզ։ Իհարկե շատ քարոզիչներ ներկայացնում են, եթե քրիստոնյայի կյանքում ինչ-որ դժվարություն է առաջ գալիս, դա օրինաչափություն չի, իսկ Սուրբ գիրքը, չգիտես ինչու ասում է օրինաչափություն է, Հակոբոսը գրում է, բոլորովին ուրախություն համարեցեք փորձությունները, Պետրոսն էլ գրում է, ուրախացեք այն բոլոր փորձությունների համար, որոնք բորբոքվում են ձեր կյանքում։ Ողո Տեր իմ Աստված, երևում այս երկուսն էլ ավետարան չէին կարդացել ու հաստատ չէին կարդացել, փառք Տիրոջը, որ ավետարան չէին կարդացել, նրանք ուղղակի ավետարանը գրողներն էին։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, երբեմն մենք մարդկանց վկայելուց ուզում ենք Աստծուց ավելի բարի երևան ու ասել, գիտես, ոչինչ որ ես արել ես, ոչինչ որ են արել ես, փոխանակ որ ասենք, ապաշխարի, որ Աստված քեզ ընդունի, ասում ենք ոչինչ, այն դեպքում, որ ասում ապաշխար եք Աստված։ Երբեմն որպիսի ժողովրդի դուրը գանք, ասում ենք ծաղկեցրած բաներ, որ Տերը երբեք չի ասել։ Հիսուսն ասավ, նեղություններ կունենաք աշխարի մեջ։ Մենք ասում ենք չեք ունենա, ճիշտ է լինելու Հիսուսը միշտ, եւ մեր կյանքով մենք հասկանում ենք, որ Հիսուս ճիշտը, քթեք մի մարդ, բերեք այստեղ կանգնացրեք, որ ապրելա ինչ որ բան հասկացելա իր մտքումը, մեղսունակը, եւ հանկարծ պնդի, որ ինքը կյանքում ոչ մի դժվարություն չի հանդիպել, քթեք բերեք, ես այստեղից իջնեմ, գնամ անապատ ու այնտեղ մնամ։ Բայց եթե կյանքը այսքան անհարթ է, ինչու ենք ներկայացնում, որ կյանքում ամեն բան հարթ է։ Կյանքում ամեն բան հարթ չի, կյանքը այստեղ երկրի վրա արդարացի չի։ Կարող եք բացատրել, ինչու է մեկը ծնվում, դեռ չծնված, արդեն ինքը միլիոնատեր է, իսկ մյուսը ծնված ամբողջ կյանքում, պիտի որպես անդամալույց, կամ որպես ցավագար, կամ որպես պակասավոր, կամ որպես մոռացված աղքատ պիտի ապրի, կարող եք բացատրել, կա մեկը, որ կբացատրի։ Իհարկե, Աստուն ճանաչողների լավագույն բացատրությունը հետևյալն է. Աստված անարդարացի է վերաբերվել։ Չէ, շատ բաներ կա, որ մենք չենք հասկանում։
Հոբի իր մի քանի ընկերների հետ փորձում էր հասկանալ ու լուրջ հարցեր էին տալիս Աստծուն եւ լուրջ պրետենզիա էին ներկայացնում Աստծուն, մինչեւ խոսեցին, մինչեւ հայտնվեց Աստված ու ասավ. Ով է սա, որ իր տգիտությամբ նսեմացնում է խորհուրդը? Ով է սա? Ու տվեց 63 հարց, կարդացեք. Եվ այդ 63 հարցից որևէ մեկի պատասխանը որևէ մի մարդ չի կարող տալ, ոչ միայն հոբի իր տգետ ընկերների հետ, այլ որևէ մեկը այս լուսավոր ու զարգացած գիտության դարում որևէ մեկ այդ 63 հարցերից ոչ մեկին չի կարող պատասխանել. Հարցն էր, որտեղ է իմ կարկուտի ամպերը, շտեմարանները, որտեղ է, որտեղ եմ ես պահում դրանք, ով է պատասխանում? Ո՞վ է պատասխանում։ Եվ այսպես շարունակ, կարող եք բացատրել, ինչպես են ոսկորները կազմավորվում մորարգանդում, ո՞վ կարող է բացատրել։ Գիտենք, որ դա տեղի է ունենում, բայց դե ինչպես է տեղի ունենում։ Տեղի ունենում, որովհետև Աստված ինքը այսպես կարգ է դրել։ Ամեն։ Եվ այսպես շարունակ, գիտեք, մեր դժվարությունների ժամանակ կարծես թե բոլոր մեր այս աշխարհում տեղի ունեցած երևույթների, դեպքերի, իրադարձություններից բոլորի պատասխանը գիտենք, մնացել է այս մեկը, թե ինչու ոտքս ցավաց կամ գլուխս ցավաց կամ ես կորցրեցի ու ասում ենք ինչու Տեր։ Այ երբ որ մնացած բոլոր 63 հարցերին պատասխանես, կգաս կասես։ Իսկ եթե չէ, քո տգիտությամբ խորհուրդը մի նսեմացրու, դու մարդ ես, նա Աստված։ Ալելույա, փառք Տիրոջը։ Նորից կրկնեմ, ողբերգությունը անապատը չի, ողբերգությունը սիրելի ունենալն է, չունենալն է։ Ալելույա, կամ մեկը, որը սիրում է քեզ անսահման, այս մասին մենք շատ ենք խոսում, և նա ուզում է, որ սերը լինի փոխադարձ, համարժեք ու համազոր այն սիրուն, որով ինքը սիրեց քեզ։ Դու լքված չես, դու մոռացված չես, դու սիրված ես։ Դու կարող ես լինել անապատում, բայց անապատում քո սիրելին քեզ մենակ չի թողի, գքա, որ կրտնես իրա վրա, որ քեզ ընտեղից դուրս հանի։ Կարող եք պատկերացնել այդ տեսարանի վեհությունը, բարձրությունը, կարող եք պատկերացնել տեսարանի այդ չքնաղությունը, վիրավորված, տկար, ուժասպառեղած, ջլատված սիրեկանը և հզոր, ամենակարող, զորավոր սիրելին, որի վրա կրտնած է այդ տկարը կամ այդ տկարին գրկել է իր գիրկն առել ու դուրս է հանում իր անապատից։ Ինչ որ մեկի մասին եմ խոսում։ Ասեմ ձեզ, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, իմ անապատը երկար տևեց, դեռ կարծես թե ես դուրս չեմ եկել, բայց ես մենակ չեմ։ Կամ մեկը, որի առաջ ես լացում եմ, կամ մեկը, որին ես կրտնել եմ, կամ մեկը, որ իմաստ է տալիս այն բոլոր պահերին, երբ որ ինձ թվում է, թե ամեն բան դարձել է անիմաստ։ Հասկանում եք, մեր ճակատագրի մեծությունը, մեր Աստծուց ստացած շնորհքի փառավորությունը մենք անգամ մինչև վեր չենք կարող պատկերացնել։ Հասկանում եք, մի բան, որ դու երբևիցե պատկերացնում ես, որ առանց սրա ես երբեք չեմ կարող ապրել, ու գալիս է պահ, որ դու կարողանում ես ուղղակի հարմարվել այդ իրավիճակի հետ, և հասկանում ես, որ սա քո ուժերի սահմաններում չէր, սա մի ուրիշ բանը, ալելույա, փառք Տիրոջը։
Անապատը նաև խորհուրդ է, երաշտի, այսինքն աստծո բացակայության, որտեղ կանչում ես աստծուն, բայց պատասխան չկա, նա չի հայտնվում. Այդպես էլ ա պատահում, սիրելիներ. Այո, ես տեսարանը, ով է սա, ով է սա, որ վեր է գալիս անապատից, կրտնած իր սիրելիի վրա, վեց համարում կարդում ենք, ինձ կնիքի պես դիր սրտիդ վրա, կնիքի պես քո բազուկի վրա, որովհետև մահվան պես զորավոր է սերը, շատ ջրեր չեն կարող հանգեցնել սերը, և գետերը նրան չեն կարող ընկղմել, ալելույա, չեն կարող, եթե կա այդ սերը, սերը հավիտյան չի վերջանա, լսեք իմ սիրելի քույրեր եղբայրներ, լսեք, երբ որ ասում են, քանի որ դու ինձ այսպես վերաբերվեցիր, ես էլ քեզ չեմ սիրում, դա սիրո մասին չի, ես չգիտեմ ինչի մասին է, որովհետև իսկական սերը վերջ չունի. Եթե Աստված տվել է քեզ սեր, այդ սերը հավիտենական է, կամ էլ դա սեր չի. Ալելույա. Իմ սիրելի քույրեր եղբայրներ, բոլորիս կյանքում լինելու է ձմեռվա խավար և ցուրտ գիշերներ, երանի նրանց, որոնք այդ ցուրտ ու խավար գիշերում աստղ ունեն, աստղ, որն իրենց կառաջնորդի համապատասխան, հանգրվան, ես աստղ ունեմ, որ ինձ առաջնորդում է, ես գիտեմ ինչի մասին եմ խոսում, ես գիտեմ ինչ է խավար գիշերը, ես գիտեմ, նրանք, ովքեր իսկական ցավ տեսել են, նրանք կարող են հասկանալ, իսկ նրանք, ում սառնարանի պարունակությունը պակասելուց արդեն կորցնում են գլուխները, նրանք կարծում են, թե իրանք մեծ նեղության մեջ են, իսկական ցավը ուրիշ բան է. Եվ հենց էստեղ է, որ իսկական ցավը միայն նա կարող է վերցնել, բժշկել, ազատել, դուրս հանել. Սիրելիներ, ուզում եմ հստակ իմանաք, այս պատահում է բոլորի հետ, անկախ նրա աստվածաբանությունից, եկեղեցում գտնվելուց, հավատքի տարիքից, ծառայության մեծությունից, անկախ ամեն բանից. Անապատը և խավար գիշերը մեր կյանքում ցույց են տալիս, թե որքան ուժեղ ենք մենք, կախված մեր տիրոջից, մեր սիրեկանից, լավ կամ վատ օրերում, անապատում, թե բարեկեցիկ կյանքում, որքան ենք մենք կապված նրանից, որքան ես դու նրանից կապված, որքան ես դու պատկերացնում քո կյանքը առանց նրա, և որքան հարմարավետ ես դու, երբ որ նա չկա, այդ պահերն ու վիճակները ցույց են տալիս, թե որքան խորն է մեր սերը նրա նկատմամբ, որքան մեծ է մեր կախվածությունը Աստծուց, որքան ամուր է մեր կապը նրա հետ, կրտնած ենք արդյոք նրա վրա, մեր հույսը դրել ենք արդյոք նրա վրա, հիշում եք անցած տարվա մեր մեծագույն հայտնություններից մեկը, որ մարդուն տրված է մեծագույն հնարավորություն, աստծուն հուսալու, աստծուն ապավինելու, աստծուն վստահելու հնարավորությունը, ավելի մեծ աշխարհում չկա, ես օգտվել եմ իմ հնարավորությունից. Մենք պիտի շատ լավ հասկանանք, որ մեզ հայտնություն է պետք, մեր կատարյալ կախվածության մասին, որ առանց նրա մեր կյանքը ունայնություն է, մեզ հայտնություն է պետք, սովորական խոսքը, որ ես խոսում եմ, քեզ համար չի կարող դառնալ կյանք, եթե այդ հայտնությունը դու նրանից չունենաս, քեզ հայտնություն է պետք, որ առանց նրա
նրանից գաղվածության, քո կյանքն անիմաստ է եւ ունայնություն։ Առանց նրա սերը վայելելու անիմաստ է աշխարհ գալ, անգամ թակավոր լինելու, թակավոր դառնալու համար։ Չհասկացար ես ինչ ասեցի։ Առանց նրա սերը հասկանալու, նրա սերը վայելելու, անիմաստ է անգամ աշխարհ գալ, թակավոր դառնալու նպատակով։ Մեր կախվածությունը պիտի լինի գիտակցված, ոչ թե իրավիճակներից ու պահերից թելադրված, այլ գիտակցված։ Ցանկացած իրավիճակում ես իմ 100%-անոց կախվածությունն եմ դավանում։ Որովհետև գիտենք, միևնույն է, ամեն բարի տուրք, ամեն կատարյալ պարգև իջնում է վերևից, լուսոհորից, որի մեջ անգամ ստվերի արտահայտություն չկա։ Ոչ թե խավար չկա, այլ անգամ ստվեր։ Ամառվա լուսավոր արևոտ օրվա ստվերի լույսի քանակը անհամեմատ, անհամեմատ ավելի շատ է, քան մի սովորական օր, երբ որ արև չկա։ Էլ չեմ ասում գիշերվա մասին։ Եվ Հակոբոսը իր 1:17-ում ասում է, ամեն բարի տուրք, ամեն կատարյալ պարգև իջնում է վերևից, լուսոհորից, նրա մեջ անգամ ստվերի հետք չկա։ Ստվերի հետք չկա, նայեք, տեսեք, փորձում են մարդիկ լուսավորել այնպես, որ ստվեր չլինի, բայց ոնց նայեք, ստվեր կա։ Ոնց նայեք, այստեղ ես ստվեր եմ տեսնում։ Փառք Տիրոջը, որ Տերը մեզ հայտնում այս ճշմարտությունը, մեզ տրված է հնարավորություն Աստծուց կարչելու, Աստծուն վստահելու, Աստծուն հուսալու մեծագույն հնարավորություն։ Ժողովուրդ, աղաչում եմ, օգտվեք այդ հնարավորությունից, այլապես կյանքը կդառնա անտանելի։ Ես իմ մասին եմ խոսում, թող տա Աստված, որ ձեզանից ոչ ոք այդքան խոր այդ ցավը չունենաք, բայց ես գիտեմ, գիտեմ, որովհետև գիտեմ, որովհետև դու էլ գիտես, որովհետև մենք բոլորս գիտենք, որովհետև շատ լավ գիտենք, որ դա պատահում է, որ դա պատահում է, ուզես թե չուզես, ինչ աստվածաբանություն ես դավանում, իմ աստվածաբանությամբ, ես Աստված քո աստվածաբանությանը չի ենթարկվում, շատ ներեղություն։ Աստծո համար միևնույն է քո աստվածաբանությունը։ Աստված տվել է մեզ խոսք, որի շրջանակներում վարվում է մեզ հետ, մեզ տվել է օրենք, եւ այս օրենքով էլ մեզ դատելու է կամ պարգևատրելու։ Դու ինչի ես հավատում, սա Աստծուն չի ենթարկում, եթե սրանից դուրս բանի ես հավատում։ Իմ սիրելի բարեկամներ, երբեմն հանկարծ, շատ հանկարծ, շատ անսպասելի, մեր կյանքի մեջ ներխուժում է ցավը, ողբերգությունը, կորուստը, այնպես անսպասելի, եւ մեր կյանքը դարձնում է ցուրտ, խավար, ձմռան նման, եւ մեր հոգում սառնամանիք է լինում, դա պատահում է, դա պատահում է, եւ պարտադիր էլ չի, որ դա տեղի ունենա մեծ կորուստի պատճառով։ Հանկարծ առավոտյան արթնանում ես ու հասկանում ես, որ իրիկունը հանգիստ քնել ես, նորմալ քնել ես, ամեն ինչ լավ ա եղել, առավոտ արթնանում ես, հոգուդ մեջ ցուրտ կա, ոչ մեկի թե չի պատահում սա։ Ուղղակի դու չես հասկանում ինչու տրամադրություն չունես, չես հասկանում ինչ ա տեղի ունեցել քեզ հետ։
Այդպիսի պահերին ուզում եմ գիտենաք, ինչու հարցերը հիմնականում մնում են անպատասխան։ Էսիշ լաբիրինթոսի մեջ ես մեզ մտցրել։ Չէ, շատ պարզ է ու հասկանալի։ Եթե դու վստահում ես նրան, դու գիտես, որ այդ իրավիճակում նա քեզ հետ է։ Կրտնի նրան, վստահի նրան, հուսա նրան։ Այդ ժամանակ անգամ մեր շատ աղոթքներ մնում են, մեր պատկերացմամբ մնում են անպատասխան, մեր սիրելի երկերը, որ մենք երկում ենք, Տերն է մեր փրկությունը, կամ Տերն իմ բարի հովիվն է, մեզ չեն մխիթարում։ Ինչ անենք հիմա, երկենք թե չերկենք, շարունակի երկել, շարունակի վստահել, շարունակի։ Կրտնի նրա վրա, նա քեզ դուրս է հանելու այդ տեղից, նա չի թողի, որ դու այդտեղ քո անապատում կորսվես, կործանվես։ Անապատները կքան ու կքնան, բայց նա քեզ հետ է լինելու հավիտյան, որովհետև խոստացավ, քեզ չեմ թողի, երեսից չեմ ծկի, ոչ ոք քեզ չի կարող իմ ձեռքից խլել, ոչ ոք։ Ալելույա։ Մեր կարդացած շատ գրքեր եւ լսած շատ քարոզներ էլ, որոնք այսպես ասած լավատեսական բնույթ ունեն, բարձրացնող հոգով են քարոզվել եւ մենք լսել ենք, դառնում են անիմաստ եւ անօգնական, որովհետեւ դու առնչվում ես մի երևույթի հետ, որի մասին գաղափար չունեն այդ խոսքերը քարոզողները։ Ուզում ես հասկանաս հիմա ով է ճիշտ, քարոզողը թե դու, թե Աստված։ Աստված հաստատ, վստահի քո տիրոջը։ Հարց է առաջանում, միթե դա կարող է պատահել արդար մարդու հետ, օրինաչափ է արդյոք, Աստուն հնազանդ, Աստու հետևից գնացող, Աստուն ծառայող, արդար մարդու հետ, արդյոք հնարավոր է, որ դա տեղի ունենա։ Եվ այդ հարցը բոլորովին կարևոր են համարում շատ Աստուն չճանաչող մարդիկ։ Ես ասում եմ, դրա մեջ կարևորություն չկա, դա շատ պարզ հարց է, այո, որովհետև Աստված, բարի Աստված, բարի Աստված բոլորի հայրն է, եթե արևունի ծակեցրած բոլորին է վերաբերվում, եւ արդարներին, եւ մեղավորներին, եթե անձրև է ուղարկում, վերաբերվում է բոլորին, որովհետև նա հայր է, մենք սա չենք կարողանում հասկանալ։ Հաճախ մենք մեր փոքր ընտանիքում չենք կարողանում հասկանալ, հայրն ինչու է այս չարագործին, այս անառակին, այսքան լավ վերաբերվում, ինչու չի գնահատում իմ վաստակը, ամբողջ կյանքում ծառայեցի քեզ, քո պատվերներից մեկը չթողեցի, հիմա քեֆ ես անում սրա համար, որ եկել է, մարդը չի կարողանում հասկանալ։ Եվ նա ուզում էր ասել, նա ասում էր, բացատրում էր, այս իմ որդին, որ ասում ես, իմ որդին ա, չեմ հրաժարվում, բայց քո եղբայրն ա, լավ կլինի, որ դու էլ հասկանաս։ Նա, որ հիմա ինչ-որ բանով ազբաղված, միգուցե ինչ-որ մեկն էլ վատ բանով, նա նույն Աստծո որդին ա, որին սիրում ա, այնքան, որքան քեզ ա սիրում, հավիտենական սիրով, մինչև նա հավիտենորեն կմերժի այդ սերը։ Ամեն, փառք Տիրոջը։ Եսայա, այս հարցին պատասխանում է Եսայան իր 50-րդ գլխի 10 համարում, ով է ձեզանից Աստուց վախեցող և նրա ծառայի ձայնին լսող, որ գնում է խավարում և լույս չունի, թող նա ապավինի Տիրոջ անունին և կրտնի կամ հենվի Աստուն։ Անգամ խավարի մեջ Աստուն վստահեք, ասում է Մարգարեն։ Վստահի Աստուն և խավարդ կլուսավորվի, որտեղ հայտնվում է Տերը, այնտեղ լուսավորվում է։ Դա Աստված մեզ հայտնություն, որ իսկական լույսը ժամանակավոր խավարից տարբերենք։ Ես մի պատմություն եմ կարդացել մի գրքի մեջ, մի գուցե նաև ինչ-որ ժամանակ անգամ այս մասին հիշատակած լինեմ, բայց համենայն դեպս թույլ տվեք բարձրաձայնել, 1939 թվականին ծննդյան տոների առիթով Անգլիայի այդ օրվա թագավորը, որ այսօրվա
ներկայիս Անգլիայի, Մեծ Բրիտանիայի թագուհի Ելիզավետ երկրորդի հայրն էր, այսինքն Ջորջ 6-րդը, ուղեց պիտի ուղեր ամբողջ ազգին. Իսկ այն ժամանակ Մեծ Բրիտանիայի թագավորությունը ոչ միայն Մեծ Բրիտանիա էր, Իռլանդիան էր, չգիտեմ, այնտեղ նաև Աֆրիկան էր եւ այլ եւ այլ, բոլոր այն հպատակ երկրները, որոնք այդ թագավորության ներքո էին։ Եվ ահա իր աղջիկը, որ 13 տարեկան էր, որն այսօր թագուհին է Մեծ Բրիտանիայի, 13 տարեկան, մի թուղթ փոխանցեց հորը, որ հայրը միացնի իր ուղերձին ու կարդա։ Հայրը վերցրեց ու սիրով միացրեց ու կարդաց։ Եվ այդ ժամանակ 39 թվականին, կարծում եմ նրանք, ովքեր պատմությանը քիչ թե շատ ծանոթ են, գիտեն թե որքան խավար ժամանակ էր 39 թվականը ամբողջ աշխարհի համար, ոչ միայն Եվրոպայի համար, որովհետև արդեն սկսվել էին մեծ խժդժությունները, իսկ թագավորը չէր կարող անտեղյակ լինել, թե ինչ է տեղի ունենում աշխարհում։ Եվ ահա, հայրը սիրով կարդաց այն, ես հիմա մեջբերում եմ այն թուղթը, որ տվել էր 13 տարեկան աղջիկը, այսօրվա թագուհին, որ հայրը կարդա, մեջբերում եմ։ Ես խնդրեցի դռնապանին, կամ դռան վրա կանգնած մարդուն, կամ դռան պահակին, մուտքը հսկողին, ես խնդրեցի դռնապանին, տուր ինձ լապտեր, որ մտնեմ անհայտություն և խավարի մեջ, որ լինեմ ապահով։ Մարդը պատասխանեց, մտիր խավարը և ձեռքը դիր նրա ձեռքի մեջ, և դու կլինես ապահովության մեջ։ Դա քեզ համար ավելի լավ է, քան լապտերը, և ավելի ապահով է, քան հայտնի ճանապարհը։ Մեջբերման ավարտ։ Սա մենք պիտի հասկանանք, եթե թագավորական ընտանիքներում սա հասկանում են մեր պես հասարակ մահկանացուները, սա շատ լավ պիտի մենք հասկանանք, և դեռ պարզել է պետք, նրանք ովքեր պատմությանը ծանոթ են, դեռ պարզել է պետք, թագավորական արքայական ընտանիքներում է շատ արյուն հեղվել ու շատ դավաճանություններ տեղի ունեցել, շատ եղբայրասպանություն և ազգասպանություն, թե հասարակ ժողովրդի մեջ, դա դեռ պարզել է պետք։ Սա բոլորը պիտի հասկանան, բոլորը պիտի հասկանան, փառք Տիրոջը, որ դու հնարավորություն ունես սա հասկանալու։ Լսեք, մի վախեցեք, եթե ամեն բան վերջ ունի, ամենամեծ երջանկությունը, ամենամեծ բարեհաջողությունը այս երկրի վրա մի օր ավարտվում է, մի օր ավարտվում է, դուք էստեղ շատ եք մասնակցել պսակադրության արարողություններին, երբ որ էստեղից պսակադրություն իրականացնողը երբեմն էլ ես հարց եմ տալիս, դուք ձեր սերը, ձեր հավատարմությունը, նվիրվածությունը խոստանում եք պահել, մինչև մահը ձեզ կբաժանի։ Այսինքն դեռ չսկսած մենք ասում ենք մի օր բաժանելու է դա։ Եվ սա փաստը։ Ձեր երեխան, որ ծնվում է, առաջի պատվաստում նանում են հիվանդանոցում, գիտեք դա ինչ է, պայքար մահվանդ է, նոր է ծնվել, պայքարում են մահվանդ է։ Այդ պատվաստումները մահվանդ են պայքարը, ուրիշ բան չի, հասկացեք, որովհետև մենք դեռ էստեղ ենք, բայց փառք Տիրոջը, որ մեզ համար կա պատրաստված մի քաղաք, որտեղ չկա բաժանում, չկա մահ, չկա արտասունք, չկա ուղղակի, ալելույա։ Մտեք ձեր խավարը, բայց վստահ եղեք, որ ձեր ձեռքը նրա ձեռքի մեջ է դրած։ Վստահ եղեք, որ ձեր ձեռքը նրա ձեռքի մեջ է, որ նա ձեր ձեռքից ամուր բռնել է։ Մտեք ու մի վախեցեք, նա այնտեղից դուրս կհանի ձեզ։ Մտեք, միայն վստահ եղեք, որ նրա հետ եք, նա ձեզ հետ է, միայն վստահ եղեք, որ այնպես ինչպես ինքն է ձեզ սիրում, այդպես էլ դուք եք իրեն սիրում, վստահ եղեք,
Նա հավատարիմ է, նա հավատարիմ է։ Միքյան հայտարարում է, Միքայի մարգարեություն, 7-րդ գլխի 8 խոսքը։ Մի ուրախացիր իմ թշնամի, որովհետև ես խավարիմ, եթե ես խավարի մեջ են լինեմ, Տերը կլուսավորե ինձ, եթե ընկնեմ, Տերը կբարձրացնե ինձ, ալելույա։ Միթե ավելի հրաշալի բան կա, քան այս պատգամը, որ ցանկացած իրավիճակում ընկել եմ ես արդեն, բայց իմ սիրեկանը գիտի այդ մասին, գիտի այդ մասին։ Գիտեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, որոշ բաներ ինձ համար շատ դժվար է, բայց ես ինձ հաղթահարելով, կամ դրանից առաջ արդյունք թափելով, կամ դրանից հետո արդյունք թափելով, ես երբեմն պատմում եմ, մենք 3 տարի միասին, անգամ, բոլոր, առանց բացառության, հանդիպումները, թե բժիշկների հետ, թե բուժման, թե ամեն ինչի հետ ես կողքն եմ եղել, ամեն ինչի հետ, երբեմն ես հարց էի տալիս, համաձայն ես սրան կամ համաձայն չես սրան, կուզես որ սա լինի, կուզես նա չլինի, նա ուղղակի մի հայացք էր ինձ վրա գցում, եւ ես հասկանում էի, ինչու ես այդ անիմաստ հարցը տալիս, դու գիտես, որ ես քեզ վստահում եմ, ինչպես որոշես, այնպես է թող լինի, եւ դա ինձ համար մեծագույն պատասխանատվություն էր, դուք հասկանում եք ինչ, այնքան էր վստահում, որ ինչ ես հարց տալիս, ես գիտեմ, որքան, մի գուցե ես քոչապ չհասկանամ, պետքա թե պետք չի էլի, որովհետև ես հիմա իմ ցավերի մեջ եմ, իսկ դու քո սթափ մտքի մեջ ես, Տեր իմ Աստված, սա մենք պիտի հասկանանք, մենք մեր ցավի մեջ, մեր ընկած տեղը, մեր խավարում, մեր ցուրտ գիշերում, մենք զբաղված ենք մեզ տակացնելով, բայց նա գիտի ինչպես մեզ տակացնի, վստահել նրան, մեծագույն հնարավորությունից օգտվել, հույսը նրա վրա դնել, ավելի մեծ բան չկա, հավատացնում եմ ձեզ, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, որովհետև երբեմն մենք գույնեզգույն բաներ, խաղալիքներ ենք ցույց տալիս, լավ, ասենք թե դու այսինչ բանն ուզում ես տիրոջից, ասենք, լավ, կարևոր բաներ ասեմ, տուն ունենալը շատ լավ բանը, տուն չունես ու տուն ես ուզում, դա Աստված որ ունենաս, չդադարես, խնդրի, պայքարի, մինչև ունենաս, բայց ուզում եմ հասկանաս ինչ եմ ասում, տուն դու կարող ես ունենալ, բայց այդ տան մեջ երջանկություն կարող ես ունենալ, մտածի նախ եւ առաջ նրա մասին, թողնա լինի, լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, մի բան ասեմ, ինձ ճիշտ հասկացեք, խնդրում եմ, ինձ, չգիտեմ, ուրիշ աշխարից կամ խելքը գցած չհամարեք, բոլորովին վերջ էր սեր, առավոտ շուտ գալիս էի եկեղեցի, մի գուցե 2-3 շաբաթ առաջ, ես ամեն ցավերի հետո եւ ես ամեն ցավի ընթացքում, եւ տեսնում եմ մեկը տղամարդ էր, գիշերային աշխատանքից հետո, այդ արտահագուստով, մի ձեռքում մի երկար կամ սաուկ էր կամ բահ լապատկա, մյուս ձեռքով էլ ավել, տուն էր գնում, գնում էր իրանց տուն, հասկանում եք, ես երանի տվեցի իրան, ասեցի հիմա գնում է իր տուն, հավանաբար կին իրան պետքա դիմավորի, ես գալիս էի եկեղեցի, որ քարոզ պատրաստեի, որ հիմա քարոզ էի, ես իմ առանձնասենյակը, որտեղ ես աշխատում եմ, շատ լավ կահավորված է, տաքը, մաքուրը, ինքը փողոցներն էր անում, հասկանում եք ինչ եմ ասում, մտածեք իսկական երջանկության մասին, շատերի ուղակի խնդրում եմ, ձեր երջանկությունը գնահատեք, այսօր դուք երջանիկ մարդ եք, գնահատեք, աղաչում եմ ձեզ, աղաչում եմ ձեզ, թող ձեր պակասությունը, ամուսնու կամ կնոջ աշխատավարձի պակասությունը, կամ չգիտեմ հակաճշորը, կամ չգիտեմ ինչը, թող պատճառ չլինի, որ սերը մի վարկյան անգամ սառչի, դուք հիմա ապրում եք, մի սպասեք, որ պիտի կա լավ ժամանակ, որ ապրեք, խնդրում եմ, հասկացեք, գնահատեք ձեր երջանկությունը, գնահատեք, որ դուք Աստծո տան մեջ եք, գնահատեք, որ դուք ճանաչում եք իրան, գնահատեք, որ դու կարող ես այսպիսի բան լսել,
Եսպեսի ես մտածում եմ, որ այն ինչ որ դու լսում ես կարևոր բանը, որովհետև առնչվելու ենք բոլորս սրա հետ։ Հիսուսն ասում էր, ես եմ աշխարհի լույսը, ով որ հետևում է ինձ, խավարի մեջ չի մնա, այլ կյանքի լույսը կունենա։ Վստահ եղեք, որ դուք Հիսուսի հետևից եք գնում, վստահ եղեք, որ նա ձեզ առաջնորդում է, և խավարի մեջ երբեք չեք լինի, որովհետև կյանքի լույսը կլուսավորի ձեզ։ Դավիթն ասում էր, Տերն է իմ լույսն ու փրկությունը, ես ումից պիտի վախենամ։ Դավիթի հարցը հետևյալների, ինչը կարող է ինձ վախի պատճառ դառնա այն դեպքում, երբ որ ես իսկական լույս ունեմ, որը ամեն խավար ցրում է, որը ամեն վախ հեռացնում է, Փառք Տիրոջը։ Սիրելիներ, խնդրում եմ, աղաչում եմ, ճիշտ հասկացեք, Աստվածային մեծագույն հայտնություններ են տրված մեզ և պարզ գրված։ Պիտի մենք բոլորս հասկանանք, մեզ հայտնություն է պետք, որ ցանկացած գիշեր օրվա մի մասն է, անբաժանելի։ Ցանկացած գիշեր, այս գիշեր դու քնել ես, երեք գիշեր կար, էլի ես քնել, դրա առաջորդն է, բոլոր օրերը, ով է հիշում մի օր, որ գիշեր չի եղել, այդ օրը մենակ արև է եղել, 24 ժամ, հեսույից բացի ոչ ոք չի կարող այդ օրը հիշել, դա էլ հրաշք էր, որ տեղի ունեցավ, ուղղակի հեսուն աղաչեց, Տեր, թող արևը կանգնի ես, Տեր գաբավոնում լուսինը կանգնի ենտեղ, և այդպես էր, 24 ժամ։ Դուք հասկանում եք ինչ եմ ասում։ Միայն անմեղսունակները կամ խելքները կորցրածների համար ամեն ինչ լավ, միշտ երջանիկ են։ Միշտ երջանիկ են, այդպես չի լինում կյանքում։ Այդպիսի երջանկություն մենք սպասում ենք երկնքում։ Ես դրա համար եմ ապրում, ես դրա համար եմ մաքարում, ես դրա համար եմ սիրում Աստծուն, ես այդ նպատակով եմ ապրում։ Ալելույա։ Նաև պիտի իմանանք, որ ամեն ցուրտ ձմեռ ցանկացած տարվա մի մասն է և վերջ, և դա հաստատել է Աստվածն ամենակարող, ծննդոտ 8-րդ գլուխ 22 խոսքը, այսուհետև որքան ժամանակ, որ այս երկիրը մնա, ցուրտ ու տաք, ամառ ու ձմեռ, ցերեկ ու գիշեր, կշարունակվի և վերջ։ Ուզում ես թե չէ, կարող ես մի օրվա գիշերը վերացնել, որ չկա, տեղի չունենա, կարող ես մի տարվա ձմեռը չեղարկել, ով կարող է, որ գիտությունը, որ պետությունը, որ զարգացած տեխնոլոգիայով, կարող ես քո կամքով, չեմ ասում քիմիական ներկով, մի մաս սպիտակացնես կամ սևացնես, կարող ես արդյոք, կարող ես արդյոք մի կանգուն հասակիտ վրա բարձրացնես, ես այնքան կուզեի, եթե հնարավորություն ունենայի, բայց ոնց որ սենց էլ վատ չի։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, Եսայա ներեցեք Սաղմոս 30, 6-7 համարները։ Ես ասեցի Դավթի Սաղմոսնը, որպես վարդապետություն, որպես ուսմունք, որպես փառաբանություն ու երկեցողություն, լսեք Դավթի Սաղմոսնը։ Ես ասեցի իմ հաջողության մեջ կամ բնագրի միտքը, երբ ամեն բան լավ էր իմ կյանքում, ես այդ ժամանակ ասեցի, թե տեղիցս չեմ շարժվի հավիտյան, հիմա վստահ եմ, այստեղ մարդիկ կան, որ անգամ չեն էլ մտածում, չեն էլ հասկանում, այս մարդն ինչ ասում, որովհետև իրանք այն կարծիքին են, քանի որ իրանց համար ամեն բան լավ է, այն կարծիքին են, որ իրանք իրենց տեղի չեն շարժվելու հավիտյան։ Շատ կուզենամ, որ այդպես լինի,
բայց չեմ ուզենա քեզ խափեմ, այդպես չի մնալու երկար։ Շարունակության մեջ, իմ կյանքում, երբ ամեն բան լավ էր, ես մտածեցի, ես խոսեցի, ես ասեցի, տեղիցս չեմ շարժվելու հավիտյան։ Տեր, քո բարեհաճությունով իմ սարը զորավոր արեցիր։ Բայց երբ որ երեսը թաքցրեցիր, ես շփոթվեցի, ես գլուխս կորցրեցի, ես տեղս չգտա։ Մեր կյանքում դա պատահում է։ Ուզում եմ ասել, կա այստեղ մարդ, որ գա այստեղ, եթե այդ մարդը գա ու անկեղծորեն դա ասի, ես այստեղից կգնամ էլի անապատն ու չեմ վերադառնա, որ ասի իրա բոլոր աղոթներին Աստված պատասխանելը։ Այն դեպքում ի՞նչ է կատարվում, հասկանանք։ Չի լսում Աստված։ Իհարկե լսում է։ Ամեն աղոթքի, երբ որ մենք ծնկներս դնում ենք գետին, եթե իհարկե սովորություն մնացել է դեռ ծնկի գալ Աստծո առաջ, դե կամ նստած ենք այսպես աղոթքանում, կամ չգիտեմ այսպես ենք աղոթքանում, էլ ոնց ասես, բայց մենք փառք Աստծո, ես հին հոգեգալստական եմ, որ սովորություն ունեինք այսպես աղոթքանել, այսպես, օրհնյալ լինի այդ ժամանակները և օրհնյալ լինի հիմա բոլոր նրանք, ովքեր գիտեն ծունկ ծռել Աստծո առաջ։ Բայց այն դեպքում ինչու ենք աղոթքանում, ժամերով երբեմն, գնալով մեր աղոթքի տևողությունն ենք շատացնում, մենք մեր աղոթքը ավելի հաճախակեացնում ենք, ինչու, ինչու, երբեմն Աստված ինքը իր որոշումով իր երեսը ծածկում է, որ մենք հասկանանք, կշփոթվենք բոլորովին, գլուխներս կկորցնենք, ամենաանիմաստ ու հիմար բաները կանենք, երբ որ նա մեր տեսադաշտից գնա։ Ձգտեք, որ միշտ տեսնեք նրան ձեր աչքի առաջ, նա լինի միշտ ձեզ համար ձեր ուղեկիցը, թեկուզ ձեր անապատում, թեկուզ ձեր գիշերվա մեջ, թեկուզ խավարում ու ձմեռվա ցրտին, որ նա լինի ձեր կողքին։ Մնացածը ինքը կհոգա անպայման։ Երբեմն Աստված խոսում է, երբեմն Աստված լռում է, երբեմն Աստված շատ է մոտ, երբեմն Աստված ուղակի չի երևում, չենք տեսնում։ Չի նշանակում, որ Աստված չկա, հեռացել է, մենք չենք տեսնում։ Աստված կարող է մեր կողքը լինել և մենք չտեսնենք։ Հակոբը մի օր տեսիք, տեսավ Աստվավի, ասավ իրավի Աստված այստեղ էր, և ես չգիտեի։ Ոչ միայն չտեսնես, այլ չիմանաս։ Երբեմն ինքն է թաքցնում մեզանից իր երեսը։ Ուզում եմ սուրբ մարդկանց կյանքին նայենք, մի քանի մարդկանց, որ չթվա թե այս մարդը կյանքն է պատմում։ Եթե իմ կյանքը համընկել է ցավոք սրտի, դժբախտաբար, որոշ մարդկանց կյանքում պատահածի հետ, բայց օրինակը և օրինաչափությունը ես չեմ, սուրբ գիրքն է բոլոր պարագաներում։ Երեմյան, որ լիքն էր Աստծո կրակով, հանդիպել էր Տիրոջը, նա Տիրոջից էր լսել, որ ինքն ընտրված է եղել մինչև իր ծնվելը։ Տերը նրան ասել էր, չվախենաս, ես քեզ հետ եմ։ Բայց այս խոսքերը լսողը Աստծուց անմիջապես, նա հանդիպել էր երես առ երես և Տերն ասել էր, և այս խոսքերը հատուկ, հատկապես Աստծո բերանից լսած մարդը հասել էր ընտեղ, որ ասում էր, Տեր, դու ինձ խափեցիր, դու ինձ խափեցիր, պայման ես փոխել։ Տեսեք, Երեմիայի մարգարեություն 23-րդ գլուխ, դու, այստեղ գրվածը համոզեցիր, բայց բնագրում բոլորովին համոզել բառը չի, որովհետև մարդկանց
ուղղակի էլի շատ Աստծո պատվի նախանձախնդիր մարդիկ չեն ուզեցել գրել, որ եւ Երեմիայի պատիվը բարձր պահել ցանկացող մարդիկ չեն ուզեցել գրել, որ Երեմիան ուղղակի գրել է, դու ինձ խաբեցիր։ Առաջի մարդը պատմության մեջ, որ Աստուն ասում է, դու ինձ խաբեցիր, Աստված ոչ մեկին չի խաբում, ասում է, նայեք տեսեք, դու ինձ համոզեցիր, ով Տեր, և ես համոզվեցի, այսինքն, Տեր, դու ինձ խաբեցիր, և ես խաբնվեցի, որովհետև դու ինձանից զորավոր եղար, և ինձ հաղթեցիր, ես ծաղր եմ տարել ամեն օր, ամենքը ծիծաղում են իմ վրա, որովհետև քանի անգամ, որ խոսում եմ, պիտի աղաղակեմ, պիտի բողոքեմ, բոլորը ծաղրում են, և այնքան էր այս մարդը, որ լսել էր Տիրոջից, այնքան էր հոգնել աշխարից, այնքան էր հոգնել կյանքից, այնքան էր հոգնել խոսելուց, որ տեսեք ինչ է գրում, նույն 23-րդ գլխի 14 համարում, անիծյալ լինի իմ ծնված օրը, այն օրը, որ իմ մայրը ծնեց ինձ, օրհնյալ չլինի, անիծյալ լինի այն մարդը, որ ավետիք տվավ իմ հորը, ասելով, քեզ մի արու զավակ է ծնվել, որ նրան ուրախությունով ուրախացրեց, և այն մարդը, որ քաղաքների նման լինի, այն մարդն այն քաղաքների նման լինի, որոնց կործանեց Տերը և չխնայեց, դուք հասկանում եք ինչ է գրված, իմ հորը ավետիս տվող մարդը նմանվի են քաղաքին, որ Տերը կործանեց, այսինքն նրանց էր կործանի, ինչու, բայց լսեք, մի քիչ էլ առաջ գնանք, Եվ այստեղ սրանով Երեմիայի, տեղափոխվենք Երեմիայի ողբը, կարդանք առաջ երկրորդ, երրորդ համարը։ Նա ինձ տարավ ու մանացեց խավարում և ոչ թե լույսի մեջ։ Սա ասում է Երեմիան, Աստծո մասին։ Նա ինձ տարավ, նա տարավ և ինձ մանացեց խավարի մեջ և ոչ թե լույսի մեջ։ Հենց ինձ դեմ տարավ, ձեռքը դարձրեց բոլորը, մաշեց մարմինս ու մորթս, կոտրատեց ոսկորներս, բայց սրանով պիտի չվերջանա, և սրանով չի կարող վերջանա, և ահա, սկսեց մտածել, և տեսեք ինչ գրեց, նույն գլխի մեջ, երրորդ գլուխ, ողբ Երեմիա, լավ հիշում եմ, և իմ հոգին խոնարհվում է ինձ անում, սրանք ես իմ միտքն եմ բերում, ուրեմն ես հույս ունեմ, Տիրոջ ողորմություններն են, որ չվերջացանք, որովհետև չպակասեցին նրա գթությունները, նրանք ամեն առավոտ նորանոր են, մեծ է քո հավատարմությունը, իմ բաժինը Տերն է, մեծ է քո ողորմությունները, իմ բաժինը Տերն է, ալելույա, ասում է նա տարավ ինձ խավարի միջով, և իսկապես եթե ծանոթ եք Երեմիայի կյանքին, Երեմիան փոսից, բանտից, կոճղից, տիղմից, որի մեջ կային վնասատու միջատներ, կային կարիչներ, օձեր, իր կյանքը դրանով անցկացրեց, ծեծեցին, չարչարեցին, թքեցին, դրեցին դարպասի մոտ քաղաքի, որ բոլոր գնացողները, եկողները, նրան ծաղրեն ու վրեն թքեն, և հիմա, ասում ասում սկսեցի հիշել ու հասկացա, ինչ էի բաց թողել, Տիրոջ ողորմություններն էր, որ ամեն օր առավոտ նորոգում էր ինձ, Տիրոջ ողորմություններն էր, որ ամեն օր առավոտ նորոգում էր ինձ, օրհնյալ է Տիրոջ անունը, ես հույսս Տիրոջ վրա եմ դրել, ձեր հույսը դրեք Աստծո վրա, ձեր հույսը դարձրեք Աստծուն, ամենակարևորը սա է, Եղյան, Աստծո մեծագույն մարգարեն, մարգարեներից մեծագույնն էր, Եղյան մարգարեներից մեծագույնն էր, այնքան հրաշքներ, որ ինքը արեց, այդքան մեծ գործեր, մենակ դուրս էր եկել, բաղամի 400-ից ավելի մարգարեների դեմ, մենակ, դուք հասկանում եք ինչ, առանց զենքի, առանց զրահի, և հիմա 400 մարգարեներին, վերջապես կործանեց, Հետո լսեց, որ թագուհին որոշել էր, որ իրան պետք է սպանի, մարդ ուղարկեց, և նրա բարկությունը, հոգիս առել չեմ ուզում ապրեմ, հոգիս առ, ինչու հոգի տարմի, լավ էր, որ այդքան բարիք էր անում, լավ էր, որ ժողովուրդը քեզ ընդունում էր որպես մարգարե, լավ էր, որ
չգիտեմ, մարդիկ էին հարություն առնում քո միջոցով, լավ էր, որ կարողացար 400 բաղ մարգարեներին կործանել, սպանել, քո ձեռքով արեց իր հետ, լավ էր, այդ բոլորը լավ էր, ինչ որ մի կին, դիվոտաց մի կին, որոշել էր քեզ սպանել, չէ, իր կարող վերև նայել ու ասել, Տեր, մինչև էստեղ հասցնող Աստված, եղիր ինձ հետ, մինչև էսօր, որ դու կենթանի ես, եթե նա չուզենար, դու կենթանի չէիր լինի, ուրեմն նա քո հետ ա եղել, ուրեմն նա պահել ա քեզ, ուրեմն նա ազատել ա քեզ, ջան կարա, որ այսուհետև էլ նա լինի քեզ հետ, քո կողքին, ամեն, փառք Տիրոջը, տեսեք արդար և աստվածավախ հոբին, Աստված ինքը թույլ տվեց, որ ամբողջ տիեզերքն իմանա, որ հոբը ձրի է աստվածավախ, նախ առաջին անգամ կպավ ունեցվածքին, ընտանիքին, բայց Սատանան դրա հնով էլ չհավնում, եթե մենք միշտ խոսում ենք, որ Սատանան մի անգամ ասեց, ոչ, Սատանան երկու անգամ կանգնեց Տիրոջ առաջ, կարդացեք ուշադիր, երկու անգամ էլ մեղադրեց, անգամ, երբ որ կորցրել էր ամեն բան, հոբին էլի մեղադրեց, ասավ հլը մորթին կպի, ինչ ես արել, որ իր այդ 10 երեխաներին ես սպան է, իր ամբողջ ունեցվածքն ես ձեռից առել, բայց չէ, որ ինքը առողջ, այլ առողջությանն էլ կպի, երկրորդ անգամ, և Աստված ապացուցեց, որ հոբը մեկն է, որ աստվածավախ է, ոչ թե ինչ որ պատճառով, այն, որովհետև ինքը սիրում Աստծուն և հույսը դրել Աստծո վրա, լսեք, ինչը քեզ կբաժանի, քո արդարությունից հարցտամ, ինչը, ոմանց ինչ-որ բան բաժանում է իրենց արդարությունից, ապա ով կբաժանեմ ես Քրիստոսի սերից, տառապանք, թե նեղություն, թե հալածանք, թե սով, թե մերկություն, թե վտանք, թե սուր, ինչպես գրված է, թե քեզ համար մերցնվում ենք բոլոր օրը և մորթվելու ոչխարի պես համարվեցանք, բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, ալելույա, ես սիրված եմ, ձեռքը տիր քո վրա, դու սիրված ես, սրանից մեծ բան չկա, սրանից թանկ բան չկա, սրանից մեծ հարստություն չկա, սրանից մեծ ապահովություն չկա, նա սիրեց, ես իր սիրեկանն եմ, ինձ չի թողնի երբեք, կգա իմ հետևից, նա գիտի իմ տեղը, նա է իմ շուրջը խավար ստեղծել, բայց իմ տեղը գիտի, որովհետև նրա համար խավարն էլ խավար չի, գիշերն էլ լույս է, նա գիտի, որ տեղ եմ ես, նա գիտի, վստահեղի, որ նա գիտի, դու որ տեղ ես, վստահեղի, նա գիտի, դու մոռացված չես, նա գիտի քո տեղը, ամեն, փառք Տիրոջը, բայց այս ամեն բաներում առավել հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, նա մեզ սիրեց, սա հիշեք, սա մի մոռացեք, որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահ, ոչ կյանք, ոչ հեշտակներ, ոչ իշխանություններ, ոչ զորություններ, ոչ ներկա բաներ, ոչ գալու բաներ, և ոչ բարձրություն, և ոչ խորություն, և ոչ մեկ ուրիշ ստեղծված բան չի կարող մեզ բաժանել Աստոսերից, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսումն է, չի կարող, չի կարող, մենք երկրորդ գրքում կարդացինք, կնիքի պես, դիր քո բազուկին, կնիքի պես, ես կնիքի պես տրված եմ նրա բազուկին, սերը մահվանից զորավոր է, ալելույա, իսկ քեզ համար այդ նույն սերը այդքան զորավոր է, ալելույա, փառք Տիրոջը, և ահա, տեսեք, այս ամենի մեջ Հոբն ասում էր, տես, թե որ նա ինձ սպանել, ես նրան եմ հուսալու, ալելույա, նա դեռ ինձ չի սպանել, ես ցավով անցել եմ, բայց միևնույն է, եթե սպանի էլ, ես նրան եմ հուսալու, որովհետև այն օրը, ես միշտ ասել եմ, ու էլի պիտի ասեմ, ես ոչ պահի ազդեցության տակ, որովհետև այս բանը ես վաղուցել եմ ասել, այն օրը, որ լսեք
որ ես մահացել եմ, ես ավելի կենթանի կլինեմ։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Եթե այս հույսը չունենք, գնանք ուտենք ու խմենք ու կյանքը վայելենք, եթե կա վայելք այս աշխարհի մեջ։ Եթե նա ինձ սպանի էլ, ես նրան եմ հուսալու։ Մի ուրիշ տեղ 13-րդ գրքի 25-րդ խոսքում Հոբն ասում է. Իսկ ես գիտեմ, որ իմ փրկիչը կենթանի է, եւ նա վերջը կկանգնե հողի վրա, եւ իմ մորթը թափվելուց հետո էլ այն ժամանակ իմ մարմնով տեսնելու եմ իրան, տեսնելու եմ իրան, տեսնելու եմ իրան, որովհետեւ սերը հավիտենական է։ Նա ինձ չի սիրել, որ մինչեւ մեռնեմ ու պրծնի։ Նայն սիրելը, որ մեր սերը շարունակենք հենց իսկապական այն ժամանակ, երբ որ մենք կմիանանք։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Սա անհամեմատ ավելին է, քան այն քաղցր մեղցր պատգամները, որ Տերն ուզում է, որ դու հարուստ լինես, Տերն ուզում է, որ առողջ լինես, Տերն ուզում է, Տերն ուզում է, Տերն ուզում է, ուզում է։ Լավ, եթե Տերն այդքան ուզում է, իսկապես ուզում է, ես հավատում եմ, որ Աստված բարի է։ Բայց ոմանց եթե Տերը տա իրան սրտի ուզածը, նրանք հենց այդ Տիրոջից վերցնելուց հետո այնքան քերանան, խրտնած գարնան գոմեշների նման, որ Տերը նրան չի գտնի երբեք։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Այո, նորից կրկնեմ, մենք շատ հաճախ հոգնում ենք այն հարթ ու անիրական քարոզներից, եւ այն պատասխաններից, որ կան մարդիկ բոլոր հարցերի պատասխանն ունեն, որոնք հոգնեցնում են, որոնք վերաբերվում են կյանքի կարևորագույն պահերին այնքան թեթևամտորեն, այն դեպքում, երբ կյանքն այնքան անհարթ է, այնքան անապահով մարմնի օրերում, այնքան անապահով։ Մի օրվա մեջ փոխվում ամեն իրավիճակ։ Վերջացնեմ։ Ինչպես դիմանանք, ինչպես վերապրենք ցավը, դժվարությունը, կորուստը։ Շատ կարճ ես պիտի ասեմ, չնայած ժամանակ լիներ ես սրանց վրա կանգ առնեի, բայց ժամանակ չկա, ուղղակի որպես վերնագիր ասեմ ու անցնեմ առաջ։ Այդպիսի ժամանակ մի լռեք, մի պարփակվեք, խոսեք, պատմեք, լացեք Տիրոջ առաջին, ինչ որ կա սրտումդ ասա, միևնույն է նա գիտի ամեն բան, եւ առանց ինձ տեղեկության եւ թույլտվության քեզ հետ չէր կարող պատահել այն, ինչ որ պատահեց, դու լսում ես։ Ինչ որ պատահել է, նա տեղյակ է եղել, նա թույլ է տվել, որ դա պատահի, ինքը չի արել, բայց թույլ է տվել, որ դա լինի։ Բացի սիրտդ նրա առաջ, մի պարփակվի, ասի, լացի, աղոթի, ասեմ ձեզ, չգիտեմ, ինձ թվում է, ես թույլ մարդ չեմ, եւ նրանք, ովքեր ինձ ճանաչում են, գիտեմ, ոչ ես, համենայն դեպս, կարծում եմ ռիսկը, անվախությունը մարմնի չափերի եւ ֆիզիկական ուժի հետ երբեմն կապված չի։ Եվ շատ հաճախ կապված չի, որովհետեւ տեսնում ես մեկը հսկա աժդահա, մեջ այսքան փոքր սիրտ, չգիտեմ, գիշերը, չգիտեմ, հավերն էլ իրաց բնի մեջ բանանեն, ինքը կվախենա, վերջը։ Բայց ես դեռ լացում եմ, այստեղ կանգնած եմ, էնտեղ էլ, ասում եմ, Տիրոջը պատմում եմ, ասում եմ տեր, ախար լավ չի է, բայց սա միևնույն է, փաստ է, չէ՞։ Ասեք, խոսացեք, երկրորդ բանը, երբեք հարթ չտալ Աստծուն, ինչու, տեր ինչու, դրա մեջ գիտեք չկան բողոք կա, չկան դժգոհություն կա, տեր ինչու։ Նրանք, ովքեր ուզենան ինչու հարցը տան, թող բացեն Հոբի գլխի, Հոբի գիրքը 43-րդ գլխից մինչև 42 գլուխը կարդան, կամ 39-ից, կլսեն Տիրոջ հարցերը, կհասկանա, ոչ է, Հոբի նման կասեն, ձեռքս տնում եմ բերանիս ու լռում եմ։ Դերը կարծնի, բոլոր հարցերը գիտես իմ ամենած հետ, եթե ոչինչ չգիտես, ես մեկն էլ մի իմացի։ Երրորդ հարցը, երրորդ բանը, շարունակեք ձեր ճանապարհը, շարունակիր կարդալ, շարունակիր աղոթել, շարունակիր գործել, ծառայել, մի կանգնիր եւ մի կանգնիր։ Ալելույա, չկանգնես, գնա առաջ,
Գնա առաջ։ Հենց այդ եմ անում ես։ Ես գիտեի եւ ես հասկանում էի հենց սկզբից։ Դեռ 3 տարուց ավելի առաջ։ Ես գիտեի, որ ինձ կանգնել չի կարելի։ Թուլացնել տեմպը չի կարելի։ Եվ վերջի 3 տարիներում ես ամեն տարի ավելի շատ падգամներ եմ հնչեցրել կամ դրանից առաջ։ Իսկ падգամ պատրաստելու համար տասնյակ ժամ էր պետք։ Ես գիտեի, որ չի կարելի կանգնել, չի կարելի կանգնել։ Չի կարելի դադար առնել։ Այո։ Թեկուզ որ ես ասել եմ, անգամ միջերկրական ծովի ափի երկանքով, անգամ երկար ժամեր եւ անհաշիվ արտասունք եմ թափել, երբեմն լացս դառնում էր անկառավարելի։ Եւ մարդիկ անցնելով կողքովս, թեկուզ առավոտ շուտ էր լինում, բայց այնտեղ մարձվողներ կային ավելի առավոտ շուտ։ Նայում էին ինչա պատահել այս մարդը, միգուցե դրամապանակն է կորցրել, միգուցե ինչա եղել։ Ասում է, ինչ որ կար սրտումս, դատարկում էի տիրոջ առաջ։ Բայց որտեղ, ելում։ Էլ ինչ այն իմ Աստված պաշտությունն է։ Էլ ինչ այն, որ մենք ասում ենք Աստված սիրում է ինձ, եւ մենք էլ սիրում ենք իրար։ Ինչա դա, ո՞նց բացատրենք, ինչով բացատրենք։ Հիմա էլ ես արդեն ասեցի, որ ցուրտը դեռ չի վերջացել, ինձ համար կոնե։ Հիմա էլ ես իմ ուսի Սուսանի սիրելին կրտնած, նրան հենված, իմ կյանքի մնացած օրերի մեջ, նրան հուսալով, նրանից պիտի գոհանամ։ Նախ առաջինը, որ փրկել եմ ես հավիտենական մահից, հետո որ այդ թանկ եզակի մարդուն ինձ է վստահել այդքան երկար տարիներ, եւ հիմա էլ վերցրեց իր մոտ, հետո շուտով պիտի հանդիպենք։ Երբ որ Աստված հարստությունը տալիս է մեր ձեռքը, երբեք չենք գալիս ու ասում ենք, Տեր, ինչու է հարստությունը տվեցիր ինձ։ Ես երբեք տիրոջը չեմ ասել։ Թեկուզ առաջի օրվանից հասկացել եմ, որ ինքը շատ թանկ մարդ է, շատ։ Առաջի օրվանից ես իրան եմ խոստովանել։ Մեր ճանաչած, մեր իրար հետ համենայն դեպս գոնե նշանված օրից ես իրան խոստացել եմ հազարավոր անգամներ, եւ վկայա երկինքը։ Չի եղել մի օր, որ իմ սերը իրա նկատմամբ պակասած լինի։ Չի եղել մի օր, իրան էլ եմ ասել, աշխարհին էլ եմ ասել։ Հիմա չկա ավելի համարձակ եմ խոսում։ Չի եղել մի օր։ Ամեն օր ավելի ու ավելի ես իրան սիրել եմ։ Բայց մի օր չգնացի ու ասեցի, Տեր, ես լավ կնոջ մի, լավ մարդ չկար տա իր, որ տվեցիր ինձ։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Չեք հասկանում։ Ձեր երեխային սիրում եք, ձեր ամուսնուն կնոջը սիրում եք, շատ եք սիրում, գոհ եք, որ Աստված տվել է ձեզ։ Հարցրեք, Տեր, իսկ ինչու ես լավ մարդուն տվեցիր ինձ, ես լավ կնոջը տվեցիր ինձ։ Եվ եթե քո աչքին քո մարդը լավը չի կամ քո կինը լավը չի, քեզ խոր ապաշխարություն է պետք, Աստծո առաջ զղջալ է պետք, խնդրել, որ Աստված դեղ տնի քո աչքերին, որ աչքերդ բուժվի, ականջներդ բացվի, կամ ձեր երեխաներին սիրում եք, հեչ հարցրել եք, Տեր, ես լավ երեխային ինչու ինձ տվեց իր, ուրիշի տա իր, չէ, այդ բանը չենք ասում, բայց հանկարծ նա, որ տվել է, իմ եղբայրը կարող շատ լավ էր ասում, պիտի հասկանանք, որ տիրոջ տվածից տիրոջն ենք տալիս, կամ Տերը իր տվածին տարավ, հոբի նման, որ ասում էր, կնոջը երկրորդ անգամ, որ արդեն բորոտությամբ վարակվեց, կինն ասավ, դե Աստուն հայոյու մեռի, ինչ էր պատասխանը, հիմա ինչ ես ասում, Աստծուց բարիքը ընդունենք, իսկ չարիքը չընդունենք, հենց այդպես էլ գրվածը, չընդունենք, Տերը տվեց, Տերը վերցրեց, օրհնյալ լինի տիրոջ անունը։ Կամ ես իմ հասկացած, իմ ճանաչած Աստվածն ու քրիստոնյությունը սա է, կամ էլ ես չեմ հասկանում, կամ էլ ոչինչ չեմ հասկանում, ինչ է տեղի ունենում։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված բարի է բոլորի նկատմամբ, բոլորի նկատմամբ։ Մենակ չես դու, քո ցավի մեջ մենակ չես, քեզանից ավելի վատ ցավերի մեջ կար մարդիկ կան։ Այդ նույն օրերում էր, հենց նույն օրերում, որ մենք
ավելի մեծ ողբերգության հանդիպեցինք։ Մեր եկեղեցում էր դա, մեր ցավն էր, մեր արտասունքն էր։ Դուք արդեն գիտեք, ինչ որ մեկի վերքի վրա վերք աղ չցանեմ։ Դա տեղի ունեցավ։ Եվ սա փաստ է։ Ինչ անենք հիմա։ Մեղադրենք Աստծուն, քար շպրտենք։ Կարող ենք։ Վստահենք Աստծուն։ Միևնույնն է, այս վիճակից հանողը Աստված պիտի լինի, եթե ոչ մենք չեն կարող դուրս գալ։ Եվ չորրորդը, եւ վերջացնեմ։ Անապատը կամ խավարը փոխողն Աստված է, շարունակի կրտնել նրան, հուսալ նրան, նրան լույսին սպասի, քո լույսը մի վառի, չի օգնի, իմացի, Տերն ասում է, Եսայի 50:11-ում, սա իմ ձեռքից եղավ, քեզ համար, օրհնյալ լինի, նրա ձեռքից, ամեն մեզ եկածը, օրհնյալ լինի, ամեն, ամեն, Մի կորցրեք հետաքրքրությունը կյանքի նկատմամբ, կյանքի խթանիչը, մղիչը, կյանքի ստիմուլը, մի կորցրեք, կբերի ձեզ մեծ հուսախապության, մեծ հուսալքության, մեծ դեպրեսիայի կբերի, շարունակեք ապրել, շարունակեք ձեր սիրտը բացել Աստծո առաջ, լացել Աստծո առաջ, հարցնել ինչ անեմ, ես ասեցի, Ինչու հարցը ճիշտ հարց չի, ինչ որ մեկը կարծնի։ Եթե այս հարցը ճիշտ չի, պետքա որ ճիշտ հարց լինի, չէ՞։ Համաձայն են, իհարկե։ Ճիշտ հարցն է։ Տեր, հիմա ինչպես լինեմ։ Տեր, հիմա ինչ անեմ։